Պատմության ապտակը պետական մոռացությանը հրատարակվել է Հայաստանի պատմական քարտեզագրության ատլասը։ Պատմական քարտեզների բացառիկ ժողովածուն կազմել է աշխարհագրական գիտությունների դոկտոր Վարդան Մխիթարյանը, օգտվելով ժամանակին արգելված նույնիսկ հետախուզվող աղբյուրներից քարտեզագիրն ապացույցներ է հավաքել, որ Հայաստանը երբեք փոքր չի եղել։ Ատլասում ընդգրկված են 500-ից ավել քարտեզներ ու բազմալեզու են, մինչև անգամ Օսմանյան շրջանի քարտեզներ կան, որտեղ Հայաստան անունը գրված է։ Իսկ Հայաստան անունը քարտեզներում երևում է Հեկատեոսից, Հերոդոտոսից, Ստրաբոնից, Պտղոմեոսից սկսած։ Տեղ է գտել նաև Բաբելոնյան քարտեզը։ Ավելի քան 500 քարտեզ պարունակող 8.5 կիլոգրամ կշռող այս աշխատանքը լույս է տեսել Թեքեյան մշակութային միության ջանքերով, բարերար Ռուբեն Գրիգորյանի աջակցությամբ։ Ուզեն չուզեն, ինչ էլ լինի, մենք ունենք մեր պատմությունը եւ մի անգամ էլ եւս ուզում ենք ասել այդ մասին, հիշեցնել ինքներս մեզ առաջին հերթին, որ երկար, որ մենք հին ազգ ենք, մեր պատմությունը համամարտկային պատմություն է, համամարտկային արժեք ունի եւ մենք դա պիտի ունենանք եւ դրա համար ենք պիտի հասկանանք եւ դրա համար ենք առաջին հերթին այս արարողությունը արել։ Պատմաբանների խոսքով սա միայն քարտեզների ժողովածու չէ, այլ փաստաթուղթ իրական հայկական սահմանների եւ աշխարհում Հայաստանի տեղի մասին։ Մեր հարևանների հետ պայքար է մղվում թուրքերի եւ ադրբեջանցիների, նրանք ավելի շատ նախապատվությունը տալիս են աշխատություններին, քան թե քարտեզներին, որտեղ քարտեզները շատ խոսուն են եւ բոլորդ համացանցում անկասկած հանդիպած կլինեք, թե ինչպես Հարևան Հանրապետության նախագահը, երբ որ Հռոմում փնտրում էր Ադրբեջան աշխարհագրական հասկացությունը եւ այդպես էլ չի կարողացել գտնել Կոլիզեից ոչ հեռու գտնվող պատի վրա, բայց զարմանալիորեն այնտեղ հռոմեական կայսրության կողքին տեսել էր Արմենիա բառը, որը նրան շատ զայրացրել էր։ Հայաստանի պատմական քարտեզագրության ատլասը հրատարակվել է 3 լեզուներով՝ անգլերեն, ռուսերեն եւ ֆրանսերեն։ Դրանք կտարածվեն դեսպանատներում, գիտական ու կրթական հաստատություններում։ Զարուհի Սահակյան, Առաքել Օհանյան եւ Հարություն Մաթեւոսյան, Հայլուր։